ժողովուրդ, դուք գիտեք այդ դեպքը, 15 մեր զինվորների դեպքը, եւ գործը հիմա դատարանում է, եւ դրանից հետո դե լավ, տիկին, հասկացանք, հա։ Ես դրանից հետո կորպուսի հրամանատարը ազատվել է, բազմատասնյակ պաշտոնյաներ ազատվել են աշխատանքից եւ հիմա դատավարություն է գնում եւ դրանք դատվում են։ Ես իհարկե հասկանում եմ ծնողների հուզմունքը, իմիջիայլոց այդ ազատված սպաներից մի մասն է կորպուսի հրամանատարի տեղակալը, հիմա ընդդիմադիր ակտիվիստ է, ինչի՞ չեք գնում ընդդիմության հանրահավաքներին անում։ Մախսուդյան կոչվածը ընդդիմադիր ակտիվիստ է եւ բոլոր հնարավոր տեղերում միանք ինչի՞ չեք գնում Մախսուդյանին, ինչի՞ չեք գնում, ինչի՞ չեք գնում, ես դրանց եմ ազատել աշխատանքից, որ իրանց աշխատանքային պարտականությունները չեն կատարել եւ հարել վռնդել եմ բանակից դրանց։ Ում եմ ընդունել աշխատանքի։ Բա ինչի՞ չեք գնում ընդդիմության հանրահավաքներին։ Չգիտեք, որ Մախսուդյանը ընդդիմության առաջնորդներից մեկն է։ Ոչ, ձեզ դուք չեք գնում։ Դուք գիտեք ովքեր են մեղավորները եւ դատավարությունն է գնում։ Եւ դատավարությունն է գնում։ Ես խոնարհվում եմ ձեր առաջ։ Ես խոնարհ, բայց թուրքեր մուրքեր ստեղ չասեք։ Թուրքեր մուրքեր ստեղ չասեք։ Այդ կալուգացու վճարված նարատիվները ստեղ չասեք ընդհանրապես։ Ես ձեր սուգը հարգում եմ, ձեր սուգը մեր սուգն է։ Ես խոնարհվում եմ ձեր զավակի հիշատակի առաջ։